լավ գործերով հայրենիքին ծառայելը ամենավեհ կայլն է։ Հռոմեացի անտիկ փիլիսոփա Սալյուստիոսի խոսքերը կարող են դառնալ յուրաքանչյուր մարդու զարդարանք։ Իսկ քանիս ունի դա իրավամբ կրելու արժանիք։ Ֆրանսիացի գրող Վիկտոր Հյուգոն համոզված էր. հայրենիքում են մարդու անցյալն ու ապագան։ Նույն համոզմունքով կյանքը հայրենիքին ծառայեցնելու գործին նվիրեց նաև Արագած Ախոյանը։ Իր անվանակից լեռան լանջին հազարամյակների պատմություն կերտած աղցքում մեծացած Ախոյանն այստեղ տեսել էր հայոց փառապան ցարքաների իրական հետքեր, իսկ ցեղասպանության հետևանքները նախտիներից ժառանգություն էին մնացել։ Վանից ու մուշից գաղթած պապն ու տատը Արագած Ախոյանին կարողացել էին փոխանցել ոչ միայն կորստի դառնությունը, այլև այդ կորուստը վերագտնելու ուժ ու կարողություն։ Ահա թե ինչու 47 տարեկանում առաջին անգամ ոտք դնելով ավետյաց երկիր, գեղանկարիչ Արագածը շտապեց գտնել նախ պապերի տունը։ Գտավ Վանի, Հարեն և Մուշի Գոմս գյուղերում։ Գոմսում տունը դեռ կանգուն էր, իսկ ներկա տերերը, քրդերը, շարունակում էին սրբորեն պահել Ախոյանի գերդաստանի հերոս Ֆիդայի Իսրոյի հիշատակը։ Ասում են այս Ֆիդային հայտնի է եղել իր ուժով ու համարձակությամբ, բայց միաժամանակ նույնիսկ քրդերի նկատմամբ անսահման ներողամիտ ու բարի։ 2012-ին, երբ Արագած Ախոյանը նախտիների ծննդավայր գնաց իր ծնողի հետ, տեղացիները որպես խորը հարգանքի նշան մատաղարեցին Ախոյանների ոտքերի տակ, իսկ Իսրոյի նկարը կախեցին տան ամենաերևացող անկյունում։ «Բարի եք եկել ձեր տունը»։ Եղավ մի ժամանակ, երբ այս միտքը թևացում էր ամբողջ արևմտյան Հայաստանում որպես հայերի ինքնությունը վկայող արտահայտություն։ Ամենուր Ախոյանին սկսեցին դիմավորել հենց այս նախադասությամբ։ 2009-ին Դերսիմի փառատոնի ժամանակ տեղացի քրդերը, զազաներն ու թուրքերը միասին պարեցին հայկական ազգային հնչյունների ներքո, իսկ երբեմնի ծպտյալ հարյուրավոր հայեր դեմ նետեցին քողն ու պարշճակատ պատմեցին հայ լինելու իրենց պատմությունը։ Հայրենիքը բացահայտելու Ախոյանի առաքելությունը, սակայն, զերծ չէր խոչընդոտներից։ Եղան նաև դեպքեր, երբ ոստիկանությունը բիրտ ուժով ցրեց միջմշակութային փառատոնի մասնակիցներին, դա համարելով հակակառավարական ցույց։ Ձերբակալություններ, սպառնալիքներ, արգելքներ, հիասթափության հասնող դժվարություններ, բայց ոչ երբեք հուսալքություն։ Վիճակը նետված էր, պետք էր գնալ ընտրված ճանապարհով համառորեն։ Բոլոր տիպիկ այսությունները պատմության մեջ ինչ-որ մի ժամանակ կայքայվել, դուրսվել։ Եթե որովիցե մեկին հարցնեին, որ խորհրդայնությունը մի օր չի լինելու, նույնիսկ կայքայվելուց մեկ օր առաջ, ուրեմն կասենք այդ մարդու հետ ինչ-որ բան պատահել կամ առնվազն անվիտար շեղում էր ու այս տեսակ ինչ է, մենք չգիտենք ինչ է լինելու նաև այսօրվա սահմաններում Թուրքիայում, ընդհանրապես վերցրեց Անատոլիան, վերցրեց Արևելյան Հայաստանի մի հատվածը, որ սա Արաքսից այգում։ Իսկ մենք միշտ ուժել ենք գալիքի ու չնախապատրաստելու համար, չենք նախապատրաստել գալիքին։ Հիմա հարկավոր է պատրաստել։ Հայ պատգամավորի ջանքերով մեր երկիրը մասնակից դարձավ մարդու և ազգային իրավունքները պաշտպանող միջազգային բազմաթիվ կազմակերպություններում։ Ուղղափառության միջխորհրդարանական վեհաժողովին անդամակցելուց հետո հայկական պատվիրակությունը պարբերաբար սկսեց բարձրաձայնել Արևմտյան Հայաստանի պատմամշակութային հուշարձանների պահպանության ու վերականգնման հարցը, դա համարելով քրիստոնեական աշխարհի հինավուրց ու կարևորագույն արժեքներից մեկը։ 2013-ին վեհաժողովի մոսկովյան հանդիպման ժամանակ Արագած Ախոյանն ընտրվեց քարտուղարության անդամ, իսկ 2016-ին ակտիվ ու կառուցողական աշխատանքների համար Սալոնիկում միաձայն ընտրվեց վեհաժողովի մշակույթի հանձնաժողովի նախագահ։ Սրանք արդյունքներ են, որոնց հնարավոր է հասնել միայն նվիրվածության շնորհիվ հանուն գաղափարի։ 100-ամյա դադարից հետո 2011-ին կրկին կյանքի կոչվեց Արևմտահայոց ազգային համագումարը, որի լիիրավ անդամ դարձավ նաև Արագած Ախոյանը, որպես Թուրքիայի տարածքում աշխատանքային խմբերի հիմնադիր անդամ և լիազոր ներկայացուցիչ։ Էլով եթե ոչ, Արագած Ախոյանը կարող էր ավելի լավ ճանաչել պատմական հայրենիքն ու լեզու գտնել մեր հայրենիքին այսօր տիրացած թուրք ու քուրդ ղեկավարների հետ։
Եդեղ կան 4.5 միլիոն դավանապող հայություն, որով որ արդեն երրորդ չորրորդ ասենք, սերունդը մեր բոլորս գիտենք ասիմիլացիայի հետևանքով ինչ կարող է տեղի ունենալ, վերջի մեր հույսերը ինչպես կարող է իրենց ազգային ինքնության մասին մոռանալ։ Իսկ դրանց վերազարթող նոր ուժ չհաղորդելը էլի մեր անգործության հետևանքը կլինի։ 2011-ի աշնանը գրեթե 40 տարվա դադարից հետո Դիարբեքիրում, պատմական Տիգրանակերտ քաղաքում, նորոգվեց ու գործող եկեղեցի դարձավ Սուրբ Կիրակոսը, որն ամենամեծն է ամբողջ մերձավոր արևելքում։ Նախորդ հանդիպումների ժամանակ Դիարբեքիրի քուրդ քաղաքապետը Ախոյանին խոստացել էր աչքի լույսի պես պահել հայկական ժառանգությունը։ Սուրբ Կիրակոսը դարձավ արևմտահայերին միավորող այն փարոսներից մեկը, որն ունի նաև պատարագի իրավունք և կարող է իր պատերի ներքո ազգային նշանակության միջոցառումներ կազմակերպել։ Հայաստանի ազգային ժողովի պատգամավորն օգտագործեց իր մանդատն ու ստացավ հնարավորություն արևմտյան Հայաստանում կազմակերպելու մշակութային փառատոններ։ Նպատակը ապահովել ծպտյալ հայերի զարթոնքը, նրանց համախմբել մեկ գաղափարի ներքո և ստեղծել կապ հայրենիքի, հայրենակիցների հետ։ Երրորդ համար փորձից հետո հաջողված Վանի միջմշակութային փառատոնը դրա լավագույն արտահայտությունը դարձավ, որտեղ մեկ բեմում հանդես եկան հայ, քուրդ ու թուրք երաժիշներ, իսկ հանդիսատեսի շարքերում կանգնած հարյուրավոր հայերը իրական հպարտություն ապրեցին իրենց ազգային ծագման համար։ Գիշերը ժամը 12-ին ուշից են զանգում, երկու բառ գիտեմ, քեռի հիմա լույս, ես երկու բառը լսում եմ հայ ընտանիքների, երեխաների բարբարող հնչեցրած ասենք այդ հարցը, և դրանից այգում աշխար չկա, գիշեր ժողով, մենք գործում ենք, մենք պիտի գնանք, մենք գնալու ենք։ Գիշերը նարեկ ենք արտացել, առողջության ստիպած են իրեն մտնել Մոսկվա։ Եվ այդ մարդկանցից հրաժարվելու մենք ուղղակի պետք է կարճամիտ լինենք, որպեսզի մեր ապագա գենոֆոնդը այնտեղ զարգացնելու փոխարեն միանգամից արձակագիր ու վերջանա։ Գիտեք, մի բան էլ ասեմ, այդ մարդիկ վերջերջը մնացել են հողի վրա, իրենց տանն են մնացել, որոնցով այսօր մենք փորձում ենք որոնց վրա կառուցենք ապագա արևմտյան Հայաստանի այդ ստրուկտուրը, գիտեք, նրանք պիտի շփվեն, նրանք պետք է գան, գնան, այն ինչ որ մենք անում ենք։ Իսկ շփումներ կազմակերպվեցին ոչ միայն աշխարհասփյուռ ու արևմտյան Հայաստանի հայերի, այլև ցեղասպանության կազմակերպիչների ու դրանց զոհերի հետնորդների միջև։ Ի վերջո, երբ հանցագործն իր ողջ էությամբ չի գիտակցում հանցանքի խորությունն ու չի զղջում դրա համար, ճանաչումը, հատուցումը կամ նույնիսկ ներումը իրական լինել չեն կարող։ Թուրքիայում Գիշեն այն քաղաքացիական հասարակության առաջադեմ ընկերներս ազգությամբ թուրքեր, որոնք հասկանում են առանց ցեղասպանության ճանաչման և հետևանքների վերացման Թուրքիա ոչ մի ապագա չունի։ Եվ այդ մարդիկ այո նրանք իմ ընկերներն են և ինձ հետ հավասար պայքարելու են մեր իրավունքների վերականգնման, պայքարելու են մեր ունեցվածքի վերադարձման, փոխհատուցման շուրջ։ Հայտնի գրող Յաշար Քեմալի ջանքերի շնորհիվ 1950-ականներին հիմնահատակ կործանումից փրկվել է Վանի Աղթամար կղզու Սուրբ Խաչ հայկական եկեղեցին։ Սա այն հատուցումն էր, որ գործիչը փորձել էր անել իր նախնիների հանցանքների համար։ Պետք էր արժանին մատուցել։ Եվ 2013-ի սեպտեմբերին 93-ամյա Քեմալին Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության Գրիգոր Նարեկացի մեդալ շնորվեց հայ մշակույթի պահպանման ու զարգացման գործում ունեցած ավանդի համար։ Պարգևատրումը կատարվեց առաջին հերթին պատգամավոր Արագած Ախոյանի նախաձեռնությամբ ու ջանքերով։ Մեկ տարի անց Թուրքիայի մայրաքաղաքում կրկին Արագած Ախոյանի գործուն մասնակցությամբ ու նախաձեռնությամբ կազմակերպվեց ԱԿՈՍ թերթի խմբագրապետ Հրանտ Դինքի սպանության 7-րդ տարելիցին նվիրված խորհրդաժողով։ Ելույթներ եղան հայ, եվրոպացի, նաև թուրք բանախոսների կողմից երկխոսության հաստատման, պատմական ճշմարտությունն ընդունելու և հատուցման քայլով հաշտության գնալու անհրաժեշտության մասին։
Այսօրվա սահմաններով Թուրքիան չի կարող ապագա ունենալ, եթե շարունակի մերժել հայկական պատմական ժառանգության գոյությունը և միլիոնավոր ծպտյալ հայերին չոգնի վերադառնալու ազգային արմատներին։ Սա էր խորհրդաժողովի հիմնական ասելիքը, որի համար Արագած Ախոյանի կողքին կանգնեցին այնպիսի հեղինակավոր գործիչներ, ինչպիսիք են քաղաքագետ լրագրող Չենգիզ Ակթարը, պրոֆեսորներ Քենան Արազը և Սայիդ Չեթինօղլուն, հեղափոխական գրող Իսմայել Բեշիկջին, հրապարակախոս Նազմի Գյուրը և բազմաթիվ այլ հեղինակներ։ Տեսական հարցադրումները գործնականի վերածելու ճանապարհին 2015-ին ստեղծվեց Թուրքիայի տարածքում աշխատանքային խումբ, որի հիմնադիր անդամը կրկին Արագած Ախոյանն էր։ Բարձրակարգ իրավաբանների խումբը վերջին 100 տարվա Թուրքիայի պետական գործընթացներն ուսումնասիրելով բացահայտեց օրենքների սահմանադրության, միջազգային պարտավորությունների բազմաթիվ կոպիտ խախտումներ, հայկական իրավունքների ոտնահարման անհամար դեպքեր։ Դրանց հիման վրա էլ լավագույն իրավաբանները շուտով միջազգային դատական գործընթաց կսկսեն Թուրքիայի դեմ, ինչին սատար կկանգնեն նույնիսկ թուրք բազմահազար հայտնի ու անհայտ գործիչներ։ Հիմա արդեն աշխատում են Չաուշի գերեզման, որտեղ 8000 քառակուսի մետր մենք ունենք հայկական գերեզմանատունն ուժում։ Մարդիկ հարցրեցին, գիտեք, ասի, եթե մենք օրինակ քրիստոնյա դառնանք, բա ու մահանանք, մեզ ո՞րն է դառնալ։ Գերեզմանատանը իսլամական դեր չունեն։ Տեսեք, էլեմենտար բան է, չէ՞ դա, բայց տեսեք ինչից է պետք սկսել։ Հիմա մենք 8000 քառակուսի մետր հայկական գերեզմանատունը ուժում, որտեղ Չաուշի արցանը, մենք արդեն որպես սեփականություն հայ-հայմայքի ամբողջովին ունեցված արդեն պետական գրանցում կստանա շուտով։ Ունենք իրավիճակ դրոց, որը ցավոք սրտի, շատ դանդաղ, շատ սենց կամաց է դրվում, էլի, բայց բջիջը, որի շուրջ կարա ծավալվի կանոնակարգված դրոց ունենալու գաղափարը։ Մի քանի տարվա ընթացքում Արևմտյան Հայաստանի մի շարք բնակավայրերում ստեղծվեցին ազգային կառույցներ տեղի հայերին միավորելու համար։ Դիարբեքիրում, Մուշում, Դերսիմում և բազմաթիվ այլ քաղաքներում էթնիկ հայերը զանգվածաբար քրիստոնեությանը վերադառնալու ցանկություն են հայտնում, որոնցից շատերը մկրտվեցին Արագած Ախոյանի աջակցությամբ։ 2015-ի ամռանը Երևանում նախատեսված էր համահայկական 6-րդ ամառային խաղերի անցկացում, ինչը հնարավորություն է աշխարհի տարբեր անկյուններից հայերի հանդիպման ու մեկ գաղափարի ներքում միավորման համար։ Առաջին անգամ համահայկական խաղերին մասնակցեցին հայեր նաև Արևմտյան Հայաստանից, մոտ 800 պատանիներ ու երիտասարդներ Մուշից, Վանից, Ալաշկերտից, Տիգրանակերտից, Դերսիմից ու հայաբնակ բազմաթիվ վայրերից։ Ծանր մրցակցությունը, սակայն, ոչ միայն մարզական հրապարակներում է։ Ամիսներ շարունակ Ադրբեջանի իշխանությունը հսկայական փողեր էր ծախսել հակահայկական երկու բանաձևեր կազմելու և դրանք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ներկայացնելու համար։ Հայաստանի համար ծանր պայքար էր, կասեցնելու այն բացասական գործընթացը, որ Եվրոպայում պետք է լիներ շնորհիվ ադրբեջանական կոռուպցիոն նավթադոլարների։ Հայկական պայքարին միացավ Արագած Ախոյանը, քվեարկությունից օրեր առաջ մեկնելով Անկարա և խորհրդարանում հանդիպելով Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի թուրքական պատվիրակության առանձին անդամների հետ։ Բանակցության արդյունքում 3 պատգամավորներ խոստացան գոնե Հայաստանին դեմ չքվեարկել։ 2016-ի հունվարի 26-ին կարևոր քվեարկության պահին դահլիճից հեռացան թուրքական պատվիրակության 2 պատգամավորներ, իսկ 1 պատգամավոր պարզապես ձեռնբահ քվեարկեց։ 3 անչափ թանկ ձայն, որոնց շնորհիվ հնարավոր եղավ խուսափել հակահայ բանաձևից։ Resolution is not adopted. Ռոբերտ Ուոլթերի հեղինակած բանաձևը հանձնվեց վերամշակման միայն օբյեկտիվ տեսքով քննարկվելու պահանջով։ Նույնիսկ խորհրդարանում, թուրքական խորհրդարանում ես ունեմ ընկերներ, հիմա արդեն կառավարությունում նախարար ընկեր, մշակույթի նախարար Թուրքիայի սրամասի ես ոնց որ բարձրաձայն ասել, որի հետ ցանկացած ծրագիր, այն ինչ որ իմ կողմից առաջարկվում է, իհարկե խելամտության սահմաններում, ոչ մի արգելքի չի արգելանում։ Հիշեք այն բոլոր ասեմ մշակութային միջոցառումները, որոնք արվել են Վանում, Մուշում, Դիարբեքիրում։ Անկարայիցի ժամանակ հայ պատգամավորին պաշտոնական ընդունելություն եղավ ոչ միայն գործընկեր խորհրդարանականների, այլև բարձրաստիճան պաշտոնյաների, նախարարների կողմից։
Թուրքիայի մշակույթի նախարարի հետ հանդիպումը հատկապես արդյունավետ էր Արևմտյան Հայաստանի տարածքում եղած հայկական պատմամշակութային հուշարձանների պահպանության պետական հոգացության քաղաքամայր Անիի վերականգնողական աշխատանքներին նոր թափ հաղորդելու պայմանավորվածությունների առումով։ Արագած Ախոյանը կարողանում է ազդեցիկ խոսք ասել, ինչի շնորհիվ նրա շուրջ են հավաքվում լավագույն անհատները։ Մեր ընկերը մեծ գործ է անում հատկապես մշակութային կապերի ակտիվացման, մշակութային երկխոսության համար։ Ստամբուլում 15 տարվա ազատազրկման դատապարտված հայ մտավորական Սևան Նշանյանն արժանի է հայկական կողմի գնահատանքի։ Պատգամավորի համոզմունքն էր, որն իրականություն դարձավ 2016-ի սեպտեմբերին։ Սփյուռքի նախարարության Վիլյամ Սարոյան պատվավոր մեդալը Արագած Ախոյանի ձեռքով Ստամբուլում շնորվեց Սևան Նշանյանին, որը նրան փոխանցեց փաստաբան Էրգենին Ջինմենը։ Այսօր մենք ըստ արժանվույն գնահատում ենք Սևան Նշանյանի ազգանվեր գործունեությունը, որն ամբողջությամբ հայապահպանության, հայոց լեզվի և հայ մշակույթի պահպանմանն ու զարգացմանն անմնացորդ նվիրում է, ելույթում նշեց պատգամավոր Արագած Ախոյանը։ Հանդիսավոր միջոցառման ժամանակ հեռավոր Կանադայից իր հուզված ողջույնի խոսքը հղեց Սևան Նշանյանի զարամյալ մայրը։ Հարգելի բարոն Արագած Ախոյան, սիրելի Սայիդբեգ, 3 տարվան ազնեղության, գարոգի, հեռավորության հուզումի շրջանը թեթևցնով հույս մի եղարքել բոլիս Սևան Նշանյանի պաշտպանության գործին հայերից բացի իրենց մեծ ավանդն ունեն նաև թուրք ու քուրդ հեղինակավոր բազմաթիվ գործիչներ, Արևմտյան Հայաստանի մի շարք քաղաքապետեր ու կուսակցական այրեր։ Նրանցից շատերը 2016-ի ամռանը Հայաստանում էին, նախ հարգանքի տուրք մատուցելու ցեղասպանության զոհերի հիշատակին, խոսելու հաշտության իրենց տեսլականի մասին, ապա միասին որպես հաշտության խորհրդանիշ տոնելու Ախոյանի որդու հայկական ավանդական հարսանեկան արարողությունը։ Ուֆուկ Ուրաս, Նազմի Գյուր, Բեքիր Քայա, Սայիդ Չեթինօղլու, 2 տասնյակից ավելի գործիչներ, որոնք Երևանում հայտարարեցին անցյալին տեր կանգնելու իրենց պատրաստակամության և ցեղասպանության հետևանքները միասին վերացնելու անհրաժեշտության մասին։ Հայաստանցի պատգամավորը չվախեցավ դատապարտող հայտարարություններ անել թուրքական գործող վարչակարգի հասցեին, լավ իմանալով, որ հաշվեհարդար կարող են տեսնել նաև իր նկատմամբ. «Աշխատիր առյուծի հետքեր թողնել ցեղիդ պատմության մեջ»։ Գարեգին Նժդեհի առասպելական խոսքերի մղումով Արագած Ախոյանը օգնության ձեռք մեկնեց նաև նրանց, ում պապերը մեկ դար առաջ մասնակցել էին հայոց ցեղասպանությանն ու կոտորել 1.5 միլիոն հայերի։ Սա պատասխան էր ոչ թե ատելությամբ, այլ հայի ոգեղեն մեծությամբ։ 2016-ի նոյեմբերին Արևմտահայոց ազգային համագումարի ներկայացուցիչները Բրյուսելում հանդիպեցին Թուրքիայի քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության ղեկավարության հետ, քննարկելով այդ կառույցի դեմ տարվող հալածողական քաղաքականության հարցերը։ Նույնպիսի սկզբունքային գործունեությամբ ու ելույթներով 2016-ի մայիսին Հունաստանի Լարիսա քաղաքում համապոնտական ֆեդերացիայի ժողովի ժամանակ հանդես եկավ Արագած Ախոյանը։ Պոնտոսի հույների, հայերի, եզդիների, ասորիների ցեղասպանությունն Օսմանյան Թուրքիայի կողմից անվանումը կրող խորհրդաժողովին հայկական պետության ներկայացուցիչ պատգամավորի ելույթն ընդունվեց բուռն ծափահարություններով ու հատուկ պարգևատրությամբ։ Հայաստանը ցեղասպանության միջազգային ճանաչման առաջամարտիկ 2017-ի հունվարին Բեռլինում միջազգային խորհրդաժողով տեղի ունեցավ, նվիրված Հրանտ Դինքի սպանության տասնամյակին։ «Միավորված ենք իրավունքներով» խորագրով քննարկման ժամանակ հայ պատվիրակ Արագած Ախոյանը շեշտեց տարածաշրջանի մի քանի տասնյակ ժողովուրդների խաղաղ համակեցության իրավունքը առանց ատելության ու միմյանց ոչնչացնելու ցանկության։ Այդ գործում կարևոր է ռասիզմի դեմ համատեղ պայքարը։ Ես բոլորս պիտի դուրս գա
ես ունեցվածքի, մոլուցքից, ես ամեն ինչից և բնականաբար բաժը պիտի անել մեր Արևմտյան Հայաստանի ունեցյան։ Այլապես, ես տված նվերները, շարանգությունները, երբ որ հայազգը գովիրում այլ, ասենք զավակներին ու ասենք թորներին, եթե հետողության վրա չմտածես, նշանակում է հետ տված ժառանգության տակ մի մեծ հում է դրել նոր նվիրել է իր զավակին։ Սերունդներին արժանի ժառանգություն թողնելու գաղափարը նաև պատմությունն արդարացի սրբագրված մատուցելու մասին է։ Արագածոտնի մարզի Աշտարակի տարածաշրջանը բազմաթիվ հետազոտություններում է նշվել որպես հայոց հինավուրց արքաների նստավայր։ Այստեղ է դեռևս ուրարտական ժամանակներից հիշատակվող Աղցկ բնակավայրը, Արագած Ախոյանի ծննդավայրը։ Ախիս, Ախսա, Ձորապ ու բազմաթիվ այլ անուններ ստացած պատմական Աղցքում պահպանվել են ուրարտական ամրոցի 5-րդ դարում կառուցված եկեղեցու հետքեր, նաև Արշակունյաց արքաների ստոր գետնյա կամարակապ դամբարան։ Հենց այս կառույցը բացառիկ վկայություն է այն փաստի, որ հազարամյակներ շարունակ այս հողում ապրել ու արարել է հայ ժողովուրդը։ Հայոց թագավորությունն այստեղ պետականության ավանդույթներ է կերտել։ Արագած Ախոյանի ջանքերով պետբյուջեից տրամադրված գումարներով սկսված պեղումներն Աղցքում տվեցին ցանկալի արդյունքը, բացելով հայոց արքաների մասունքներ ու այլ պատմական վկայություններ։ Աղցքի հնավայրը հայ պատգամավորի շնորհիվ դարձավ ոչ միայն հայերի, այլև ամբողջ քաղաքակիրթ աշխարհի անցյալի հետ ուղիղ կապ հաստատելու կարևորագույն վայրերից մեկը։ Ազատության համար պայքարում թրծված Արցախը ևս հայոց պատմության ակունքներին հասնելու լավագույն վայրերից է, որտեղ տարեցտարի ավելի շատ հետազոտողներ են այցելում։ Ռուս լրագրող Ալեքսանդր Լապշինը, սակայն, 2016-ի վերջին Բելարուսում ձերբակալվեց, հետո հանձնվեց Ադրբեջանին, Արցախ այցելելու և հայկական պետության մասին դրական մտքեր արտահայտելու ֆաշիստական մեղադրանքով։ Լապշինի պաշտպանության գործին մղվեց ամբողջ առաջադեմ մարդկությունը։ Արագած Ախոյանը բացառություն չէր։ Պատգամավորի հայտարարությունը նաև կոչ էր, ուղված հատկապես թուրք մտավորականությանը, ոտքի կանգնել և զսպել ադրբեջանական հակամարտկային գործողությունները։ Հաճախ ենք լսում, թե Ադրբեջանը Թուրքիայի կրտսեր եղբայրն է և իր բոլոր քայլերը համաձայնեցնում է Անկարայի հետ։ Ես համոզված եմ, որ Ադրբեջանը ոչ թե Թուրքիայի կրտսեր եղբայրն է, այլ ամբարո ընկերուհին։ Այդ մեկ ազգ երկու պետություն գաղափարները արեստացին են։ Թուրքիայում կան հրաշալի գործիչներ իրենց ժողովրդավարական գաղափարներով ու գործելակերպով։ Ես հավատում եմ նրանց, որ Լապշինի հետ կապված այս կնճռոտ խնդրում ևս կարտահայտեն իրենց դիսկորոշումը և Ադրբեջանին կոչ կանեն հրաժարվել այդպիսի արարքներից։ Թուրքիայից պատասխանը հնչեց 2 օր անց։ Հայտնի քաղաքական ու հանրային գործիչները ոչ միայն դատապարտեցին, այլև կանգնեցին իրենց հայ գործընկերոջ կողքին հանուն խոսքի ազատության պաշտպանության։ Սա իհարկե շատ անհանգստացեցիչ մի երևույթ էր, և Ախոյանը, պատգամավոր արքաշան բարոն Արագած Ախոյան, շատ խելացի, շատ ջուգուն մի բան արեց, որ դրված լոլով, որ երկու երկիրների մեջ թիվանակիտական հարաբերություն չի գա, հագարակ դրա, ինքը քաջությամբ ելույթ ունեցավ, այսպես ասած ռիսկ արավ։ Բազմաթիվ թուրք ու քուրդ գործիչներ հնարավոր առիթի դեպքում չեն թաքցնում իրենց աջակցությունը հայ սկզբունքային պատգամավորի գործունեությանը։ Խիզախ գործընկեր, այսպես են Ախոյանին անվանում Թուրքիայում։ Այն, ինչ անում է Արագած Ախոյանը Թուրքիայում, տասնամյակներ շարունակ չեն կարողացել անել Թուրքիայի քաղաքացի գործիչները։ Պարոն Արագած Ախոյանը փաստորեն շարունակում է հրանտ դինքի գործը, նա պատմական ճշմարտություններն է ի ցույց դնում։ Մշակույթը ազգերի հաշտեցման ու երկխոսության լավագույն ճանապարհն է։ Այդ առումով Արագած Ախոյանը գտել է ամենաճիշտ ուղին։ Միաժամանակ ամուր է պահում կապը իր արմատի, աշխարհի ամենագեղեցիկ վայրի հետ։ Աշխարհի ամենագեղեցիկ և ամենաարժեքավոր տեղը ինձ համար իմ գյուղն է։ Ես էստեղ եմ ծնվել, էստեղ եմ առաջ դասեր ունեցել, շատ հաճախ հիշում եմ այդ օրերը։ Եվ 69-ից տեղափոխվել եմ Երևան,
բայց ես ամբողջ իմ մանկությունը համառել եմ հասկացրել գյուղ։ Աշխարհ երես ինչ եմ տեսել մի ժողով, այսպես ասած գյուղ, որը այդքան հյուրասիրելի։ Աշտարակը նա մշակութային կենտրոն է ինձ համար, բնորոշ։ Աշտարակը մենք գիտենք, թե ինչպիսի հայտնի ճանաչված մարդիկ են տվել, նկարիչներ, սկսենք եթե սկսենք Լազարո Սահակյանից, գանք Վարդգես Պետրոսյան, Իսահակյան, Խորոյան, ապարանցին ինձ համար մի հետ ուրիշ աշխարհ է, ապարանի ժողովուրդը, լավին ուրիշ միջավայր, լավին ասենք ինքը ավելի շատ սենց ինչով, վերջով շուրջպար կազմակերպեց, շուրջպար, որը որ ասենք չլսված աննախադեպ մի բան է, զարթոնք էլի սենց ազգային միասնության, ես չգիտեմ ամեն ինչ կար դրա մեջ, հավաքական կերպար, ծաղկովիտը ինձ համար ալպիական մի սենց բնավորություն ունեցող մարդկանց միջավայրը, մաքուր, ճինչ, գիտեք ես այդ կողմի ժողովուրդը լրիվ ուրիշ կատեգորիա է, մարդիկ որոնց կարող են գնում են շուտ-շուտ ելնելու, մի ամանից միասին ճաշ են գտնում ասեն, սա ժողովուրդը, Թալինը, ասեն, գաղթական ժողովուրդ, ամբողջ մի սենց շարք, մուրջ, բան ինձ համար դա ավելի սենց, ոնց ասեն, երբ որ լսում եմ Թալինցու բարբառը, մշեցու կապսացեցու բարբառը, դուք խնդրում եմ ասում մի քիչ երկար խոսեմ, գոնե տանը, խնդրում ասում եմ պահեք այդ բարբառը պահեք, որպես ոչ դիտական արժեք, սա շատ կարևոր է ինձ համար։ Հայրենիքի ու պատմության հանդեպ սերն իր արտահայտությունն է գտել նաև Արագած Ախոյանի գեղանակարներում։ Քաղաքական գործչի աշխատանքը չի կարողացել Ախոյանից խլել իր հիմնական մասնագիտության նկատմամբ նվիրվածությունը։ Ազատ ժամանակ նկարում է, նկարում հարազատ օջախը, երկինքն ու հողը, ազգային ավանդույթները։ 2017-ի հունվարին Արագած Ախոյան գեղանակարչի ցուցահանդեսը վերադարձ խորագրով հավաքեց մեծ թվով այցելուների, պետական բարձր պաշտոնյաներից մինչև հասարակ քաղաքացիներ։ Արագած Ախոյանի ազգանպաս գործունեությունը բոլորիս է հայտնի, ես ուզեմ ազգային ժողովում և Հարևմտյան Հայաստանի պետական պարլամենտականների հետ և այն և այն շատ մեծ գործունեություն ունի։ Եվ այսօր անակնկալ է բոլորիս համար այս հրաշալիքի հանդեսը։ Գիտեք ինչ, այստեղ գործեր կան, իրականում պատիվ կբերեին ցանկացած նկարիչ։ Հոգևոր արժեքները ծնվում են խաղաղության ժամանակ, երբ ծուխ է դուրս գալիս երթիկից ու ապրում է հայկական ընտանիքը։ Այսպիսի ավանդույթներ է կրում Արագած Ախոյանի ընտանիքը։ Երեք զավակների հայրը նախ և առաջ ամուր է պահել կապը ծննդավայրի հետ, գյուղը համարելով ազգի ամրության հիմքը։ Արժեքների ճիշտ պահպանման ուրեմն դասավորության խնդիր են դրել ընտանիքում։ Մեր ընտանիքը գիտի ինչ կարելի անել, ինչքան անել, տաս գիտի չափած ձևաց տղաներ, բոլորը ճանաչում։ Ինձ համար շատ կարևոր է նրա տեսակը, այսինքն մի հարստություն, որով շատ-շատերը գնահանձային բոլորն այն, դա բարեկիրթ, դասիրակված, արժեհամակարգ հասկացող ընտանիքի զավակների խնդիրն է։ Արագած Ախոյանի որդի լինելը նշանակում է, որ պետք է լինես ավելի պարտավորված։ Արագած Ախոյանի համար բոլոր տեսակի նպատակների ու դժվարությունների, ազգային խնդիրների ու հոգեկան խռովքի, քաղաքական ու խորհրդարանական քննարկումների անկյունակարը մեկն է՝ ճանապարհ դեպի պատմական արդարության վերականգնում։ Հայաստանի Հանրապետությունը մեր հայրենիքն է, մեր պետականությունը, սակայն առանց Արցախի պաշտպանության ու առանց Արևմտյան Հայաստանի ազատության հայ ժողովուրդը չի կարող լինել լիարժեք։ Հայաստանի ազգային ժողովի պատգամավորը առաջին հերթին խորհրդարանն է համարում ազգային ծրագրերի իրականացման հարթակ։ Ազգային ժողովում լինելը դա ինքնանպատակ չի, ազգային ժողովում կարող ենք նաև չլինել, իհարկե, բայց հավատացեք, որ ազգային ժողովի մանդատը մի մեծ ուժ է և կարողություն Արևմտյան Հայաստանում, կողքի երկրում, այսօրվա սահմաններով Թուրքիայում, որը ինչ-որ միտեղ աշխի է նստում և որը ինչ-որ միտեղ գծում է իմ անվտանգության հարցը, այլապես, գիտեք, եթե չլինի քաղաքական այդ
հզոր ուժը, ապա այդեղ ինչ տեսակ երկրի հետ գործ ունենք, եմ չէ կարող են պատահել երկիր, որով թուրք ասեք ռուսական դեսպան է սպանում, կամ ասեք հրանդինք է սպանում, և այլ և այլ, մենք էլ բոլորի մեջում անցնում ենք։ Հայրենասիրությունն ամենից առաջ ապացուցվում է գործով, հայրենիքին ծառայելով, իսկ հայրենիքն ամենից առաջ ժողովուրդն է։ Ռուս հայտնի հրապարակախոս Չերնիշևսկու խոսքերն ուղեցույց են Արագած Ախոյանի գործունեության մեջ։ Նա հայրենասիրությունն ապացուցելու կարիք չունի, քանզի հարազատ ժողովրդին օգտակար լինելու առաքելությունը տարիներ շարունակ կատարում է ոչ միայն Հայաստան պետության մեջ, այլև Արցախում, Սփյուռքում ու Արևմտյան Հայաստանում ազգային ինքնությունը պահպանող 4.5 միլիոն հայերի համար։ Այդ են վկայում ստացած 2 տասնյակից ավելի մեդալները, որոնք արժանիորեն են գտել իրենց տիրոջը՝ Նանսենի անվան, Գևորգ Սուրենյանց, Ջահանգիր աղա, Սուրբ Խաչ, Ռուսաստանի Պետդումայի, սահմանապահների, համալսարանական և գերատեսչական բազմաթիվ այլ մեդալներ ու պատվոգրեր զարդարում են Արագած Ախոյանի անցած աշխատանքային ու մասնագիտական ճանապարհը։ Նվիրումը սահման չունի, եթե ժողովրդին ես պատկանում։